երեք ողջ օրը, երեք չառաջի օրը, հայ որ սկսեց մանավանդ այստեղ Երևանում, որ պատերազմը հեռու է, բայց մի տեսակ զգում ես, որ օդի մեջ ինչ որ մի բան կա, այդպես զգացողություն անես, տրամադրությանդ վրա է ազդում, ներվերիդ վրա է ազդում ինչ որ առումով, նայում ես շուրջդ, հասկանում ես թե որտեղից, որտեղ, ինչա կատարվում, այս հոգևոր առաջնորդ, այսպես կոչված ռմբակոծին, սպուտնիկով կադրերն են հրապարակում, նոր հոգևոր ինչ որ մարդիկ են գալիս, նոր հայտարարություններ են անում, երի նույն հռետորաբանությամբ, եղբայր, մի քիչ վերանայեք ձեր մոտեցումը, մի քիչ տակտիկա ունեցեք եւ այլն, տեսնում եք, որ դուք թիրախում եք, դեռ չընտրված էլի ասում են, ջիհադ ենք հայտարարելու, էս եկան, եղբայր դուք հալ ունեք, բան հայտարարեք, դուք ձեր հալ ունեք, բան հայտարարեք, մի քիչ համազուսպ եղիր, համազասպ, լրիվ է դա, մի քիչ չափները ճանաչեք, հասկացեք, ովքեր են ձեր դեմը կանգնած, հասկանում եմ, պետությունա, պետականությունա, 50 տարվա գաղափարախոսությունա, գլուխներդ լցրած այդ ամեն ինչով, բայց դուք մի հատ տեսեք ինչ ուժեր են ձեր դեմը կանգնած, բռնում եք Դուբային եք խփում, Քաթարին եք խփում, Դոհայի օդանավակայանն եք ռմբակոծում, Բահրեյնն եք խփել, Քուվեյթն եք խփել, չգիտեմ, ասենք ինչ, բարեկամ եք շահելու, գալու են ձեզ պաշտպանելու են, չեն անելու ոչ մի բան, պարզ չի։ Ավելին ասեմ, պես հիմա իսլամից, ահա, Դուբայ ենք խոսում։ Դուբայն էլ է իսլամ։ Դուբայն էլ է միապետություն։ Դուբայն էլ առանձնապես ո՞րն է, հեչ դեմոկրատական երկիր չի։ Թագավորն է, շահն է, ով է, էմիրն է, վերջացա, ոնց ասի պպզեք պպզում, ասի վերկացում, բայց տեսեք էլ ինչ երկիր են սարքե։ Էլի մի ընտանիքի ձեռը ամբողջ բիզնեսը։ Դուք էլ ամբողջ հարուստ երկիրը Իրանը ձեր ձեռը պայեք այդ մոլաներ Խեմենի, Մեմենի դու 6 հատ կնիկդ ու երեխեքդ։ Էլի թո ձերը լիներ ամբողջ երկիրը, բայց պայման ստեղծեք, բան արեք, ինչի եք դուք ատոմից խոսում, ինչի եք դուք ուրան հարստացնում, ինչի եք դուք ասում շանթահարելու եմ ապտակս Ամերիկայի դեմքին երկարա մնալու։ Դու տես բաներ ինչի ես ասում, եղբայր, դու չգիտես որ գալու է ահ համփանի թմբլ պոճիկը տանելու է։ Տեսար ինչ եղավ։ Հեն երկ կա մի հատ տեսար ինչ եղավ, ահա, մի քիչ իմ կարծիքով ընդհանրապես այս իրավիճակներում մի քիչ պիտի բառամթերքը փոփոխվի, չնայած կրոնը տենց բան է, ես գիտեք, այդ թեմաները չեմ սիրում ու կրոնը ընդհանրապես շատ վտանգավոր բան եմ համարում, մանավանդ ծայրահեղական իսլամիզմը եւ այլն, հա, բայց երևի կրոնն է ստիպում Աստված մեր կողմից, Աստված մեզ կպահպանի, եթե անգամ մենք զոհվենք, մենք կընկնենք դրախտ, նրանք տանջվեն դժոխքում, այսինքն այս չափորոշիչներով առաջ շարժվելը ոչ մի լավ տեղ չի տանելու եւ ավելին ոչ մեկին լավ տեղ չի տարել։ Միջնադար է դա։ Այն գետին մտած Հռոմի պապ կար մի հատ բանը Պիոս 12-րդն էր, չէ, Ուրբան կար մի հատ, այդ Ուրբան 12-րդը, եթե չեմ սխալվում, բայց Ուրբան էր հաստատ։ Գնում ենք, ազատագրենք Սուրբ հողը ասեց, հա, մարդ չի գալի։ Ուր են գնում, ասում են 7000 կիլոմետր անապատներով, ձորերով, ցեղերով պիտի հետանք, 6 ամիս պիտի գնանք, 8 ամիս պիտի հետ գանք։ Ուր գնանք, ինչ անի, այդ Նիկոլո Մակիավելի բան նոր էր դուրս եկե, կարդացին բան, ահա, դժոխքի տեսարաններ նկարագրեցին, ով որ չի գալի մեզ հետ այրվում է, տանջվում է, կաշինտիկ են հանում են, այլանդակ պատմությունները, հեքիաթները պատմեցին, իսկ ով որ գա մեզ հետ, անգնում է դրախտ, 7 հատ կույս է անդե իրան սպասում, արա դուք 7 հատ կույսի հալ ունեք վրեկներդ, բայց էդ է կապ չունի։ Ձեզ կաթի գետեր պիտի հոսեն, կարդացել եմ, Նիկոլո Մակիավելի մի հատ բացեք, կարդացեք ինչ, այդ հեքիաթներով բան, ահել, ջահել, մանուկ, տատի, պապի, ով կար, մի անգամից գնում ենք, ուրա պետք, 7 հատ կույզի անուն լսել, մի խոսքով, ահա, գնացին ճանապարհին էլ Կոստանդինապոլիսը, որ միակ ապավենն էր մահմեդական աշխարհի դեմ պայքարելու համար, Կոստանդինապոլիսն էլ թալանեցին ձեռի հետ, թուլացրեցին արդյունքում, որ թուրքերը եկան գրավեցին, ինչու այդ կեղտի կտորները թալանել էին սաղ։ Վերջին ապավենն էր Կոստանդինապոլիսի։ Մի խոսքով էս երկար պատմություն է, բայց վիճակը էս է, բարեկամներ։ Ուզում եք ուզեք, չեք ուզում մի ուզեք, սա է ամբողջ իրականությունը պատմության մեջ, դրա համար
Տեոկրատիան տեղ չպիտի ունենա մեր կյանքում։ Տեոկրատիան, այսինքն կրոնապետությունը դա ոչ մի լավ բանի չի հանգեցնելու։ Կրոնը մշակույթ է, հարգեք, սիրեք, մոմ վառեք, բան, հոգևոր հարստություն, այդ լավ բան է։ Աստվածավախ եղեք, այդ լավ բան է։ Բայց երբ որ դա դառնում է պետական կարգ եւ դու ղեկավարվում ես Ղուրանով, Աստվածաշնչով, չգիտեմ, Կաբալայով, ինչ գիրք կա անդե, կոնֆուցիանիզմով, բանով ոչ մի լավ տեղ դա չի տանելու։ Մանավանդ այս դարում։ Մարդիկ Մարս են տրնում, Լուսին ու բան են թռնելու, բան դու ասա միջնադարյան գրականությամբ կարդա։ Դա մշակույթ է, կարդա, ոնց որ չգիտեմ, Բալզակ ես կարդում, նենց էլ այդ գիրքը կարդա, օй բանը Հիսուսը ասեց, Մուհամեդը ասեցեն, Նիկոլո Մակիավելին էսի ասե, Ռաֆ ու Սամվելն էլ հորը տվեց բանից։ Այդ մակարդակի մեջ թո լինի։ Խոսացեք, պատմեք, լավ եղեք, մեջբերեք, կոֆե խմեք, բայց կյանքի դրվածքը բան բացես գիրքը ու դրանով պետություն ուզենաս ղեկավարես, ղեկավարդ պետության ղեկավարդ լինի անգրագետ կրոնական մարդ, ով բացի աղոթքից մեծ հաշվով բան ասել չգիտի, կարծիքների համար չադ դու գնաս կնոջը ծեծես ջարդես սպանես ինչա չադրեն ծուռա դրե, հա, այդ ինչից ենք մենք խոսում ընդհանրապես, կամ ընդ ուրիշ էլի բաներից շատ բան չգիտեմ, ինչ որ լրատվականներից գիտեմ դա է, նայում ես մարդկանց, բացի դա Երևանում եմ ես հիմա, ես Երևանից տեսնում եմ իրանցիները որ գալիս են Երևան, հալ չկա վրեքները, միա ջարդուփշուր Ռենո, Երևանի փողոցում միա ջարդուփշուր ավտո տեսած իրանական համարներ ավրեն, Peugeot կամ Renault, ուրիշ ավտո չկա դա, ջարդուփշուր սպիտակ, բլած, բան մեջները նստած, էդի հարուստ երկրի աշխարհի ամենաշատ գազ ունեցող երկրներից մեկի հսկայական 100 միլիոն է կայան աստվածներ, էդի այդ երկրի տես, էդ էլ հələ լավ ապրողներն են, դա էլ հələ լավ ապրողներն են, որ եկել են ման են գալիս, ամբողջ օրը տեսնում եմ, այնա Հյուսային պողոտայի պատուայն տակ H&M խանութ կա, բան կա, այդ H&M չէ, New Yorker, բան, գալիս են, բան են տեսնում, մի հատ հուդի են արդում, բան եւ այլն, sense վիճակներ, իրանց ազատ են զգում, դա Եվրոպա են եկել, Հայաստանը իրանց ան լրիվ Եվրոպա է, բան, տեսնում են վիճակները, ու վատ եմ զգում, ասում եմ, հսկայական երկիր է, լավ երկիր է, հազարամյակների քաղաքակրթություն է, իրանցիներին շատ եմ հարգում, բան չունեմ ասելու, այդ հին քաղաքակրթությունն է, մենք իրանական ոնց ասեմ այդ քաղաքակրթության չեմ ասեմ մասն են կազմում, բայց ատեղից ենք, էլի սաղս այդ կողմերից ենք, այդ հազարամյակների արձագանքն է մեր հոգում հիմա։ Բայց դու այդ վիճակի մեջ լինես, բայց դու այդ փալանչեքի ու չադրեքի տակ լինես, եղբայր, ամոթ չի։ Հասկանում եմ, շահը աշկից լույսը չի, ինքն էլ իր բռնապետական ռեժիմները ուներ, բանը ուներ, բայց մոլաներ ոչ մի դեպքում։ Այդտեղ ասում բրավո, իրենք ուզում են իսլամական սարքեն բոլոր երկրները, Հասմիկ Ղարաբանյանցի ասում, կոմունիզմ դվա, Լենին պապին, այդ չէր, пролетарии всех стран присоединяйтесь, միացեք, աշխատավոր դասակարգություն, չի լինի, տես բան չի լինում, աշխարհը երբեք ոչ մի բանը միատար չի կարա լինի, չի կարող լինել, որովհետև այդ աշխարհի հմայքը հենց այդ բազմազանության մեջ է, բայց այդ բազմազանությունը չպիտի լինի դաժանության մեջ։ Ես մի անգամ պատմել եմ, կարծեմ, Giver Web-ը, մի հատ որ Ամերիկայում է սովորում, ավակ կուրսում հանձնարարեցին essay գրել, գնացի գրադարան, գրքերն էի նայում, ձեռքից տակ ընկավ Отдаватель, The Giver վեբը, դրա ֆիլմն է կա, Meryl Streep-ն է խաղում մեջ, եթե ժամանակ ունեք, դիտեք, հաստատ չեք փոշմանի, ու ես այդ վեբը կարդալուց հետո միայն հասկացա, թե աշխարհը ոնց կարա լինի միատար, ու մեծ հաշվով դա շատ վատ է, ու այդ վեբի մեջ է պատմում, ասա մեծ աղետ է տեղի ունեցել մարդկության հետ, շատ մեծ, եւ այդ աղետի արդյունքում, այսպես ասած, կարող ուժերը աշխարհի որոշել են ստեղծել ստանդարտներ ամբողջ մարդկության համար եւ survive եղած գոյատևած մարդկանց մնացորդները, ասենք չգիտեմ 200,000 մարդ է մնացել, այդ 200,000-ին խիստ խաղի կանոններով են բաժանել, որտեղ գոյություն չունի գույնը, որտեղ գոյություն չունի, ասենք մշակույթը, լեզուն, ամենը ստանդարտի մեջ է եւ կար ընդամենը մի հոգի, որը կոչվում էր
the giver, ադդավացիլը, հայերեն շատ վատ անջուն տվողը, հա, բայց ունենք էլ ինչ ունենք։ Այդ տվողը գնում էր եւ պատմում էր այն արժեքները, որոնք այլևս հասու չեն են մարդկանց։ Բառերով դժվար է սա նկարագրել, բայց ասում էր այդ գլխավոր հերոսին, receiver-ին, կար giver ու կար receiver։ Այդ receiver-ը ստանում էր այդ ինֆորմացիան եւ այդ մենակ այդ մարդն էր պահում, որպեսզի մնացածները չունենան այդ գիտելիքները, ինչա գույնը, ինչ բանա երգը, ինչ բանա կռիվը, ինչ բանա լեզուն, ինչ բան է սերը, ինչ բան է երեխան, ինչ բան է ծնողը, ցանկացած արժեհամակարգ։ Այդ մարդը պահում էր իր մեջ, ամբարում էր իր հոգում։ Եվ աղետը հենց դրանում էր վերջում, այդ վեպի վերջում բացահայտվում է ամբողջ պատմությունը, ասելով որ անկախ ամեն ինչից լավ ավատա մարդկությունը եւ աշխարհը գեղեցիկ է նրանով, որ այդ ամեն ինչը կա, որ եթե մենակ լինի բարին, լավ չի, որ մենակ լինի չարը, էլի լավ չի։ Գեղեցիկը եւ ճիշտն է, որ չար ու բարին լինի, որ պայքարը լինի, որ մարդը կարան ասի, վայ, էսի լավ է, էսի վատ է, էսի իշխանություն, էսի ընդդիմա դդմիկա, էսի բարեկամը սա, էսի թշտամիս է, էսի սերը, սա ատելություն է, սա հիվանդություն է, սա առողջություն է, եւ այսպես շարունակ։ Այսինքն աշխարհը Աստված ենք խոսում։ Աստված ստեղծել է այդ երկուս ամեն ինչը, սերը, ատելությունը, տղամարդը, կինը, եւ այսպես շարունակ, ամեն ինչում կա այս դուալիզմը, դրա համար մի խոսքով Դե կարծում եմ մարդ չկա այս աշխարհում, որ չիմանա ինչ է կատարվում, Իրան, Իսրայել, Միացյալ Նահանգներ, ավիահարվածներ, կամ լրիվ հասկանա ինչ է կատարվում, կամ լրիվ հասկանա։ Բայց ունենք այն ինչ ունենք, հաշված ժամերի հարվածների արդյունքում իրանական ողջ վերնախավը կարելի ասել չեզոքացված է, ոչնչացված է, ոնց ուզում եք գնահատեք, նորերին են ընտրում Եվ Տրամպը իր ուղերձում ասաց, որ ոչ մի ամերիկյան նախագահ willing կամք չցուցաբերեց, ես այդ նախագահն եմ, ով կանեմ։ Եվ դրա հետ չես կարող չհամաձայնվել, լուրջ եմ ասում, ճիշտ ասում։ Իհարկե, հա, ճիշտ ասում։ Ուզես չուզես պիտի համաձայնես, բայց Ես պատկերացնում եք Բայդենը այդ իր վիճակով, բանով չէր կարող, էլի, այստեղ իսկապես առանձնավորություն է պետք այս իմաստով, որպեսզի կարողանա այդ պատասխանատվությունը իր վրա վերցնել, ու դա կատակ բան չի, հավատացեք ինձ։ Շատ դժվար բան է նման պատասխանատվություն վերցնել քեզ վրա, որտեղ դարերով դու պետք է հիշվես այդ քայլով, որտեղ արյունա հոսելու, էսա, այնա, եւ գիտեք ինչա, ոչ ոք չգիտի դեռ ինչա լինելու սրա ավարտը։ Մի կարծեք, որ բան ա եղել ամեն ինչ։ Այդ իրենց մոտ այդ ապրելու ձևը, արբելակերպը ինստիտուտոնացված է, այսինքն բանի հիմքերի վրա է, դեն չի որ մեկին սպանեցիր ու ամեն ինչ քանդվեց։ Բոլորովին այդպես չի։ Այնտեղ մի ամբողջ համակարգ աշխարհին ասում են մեզ այսօր վաղը կասենք թե ով է փոխարինելու, էլի հոգևոր առաջնորդ են ընտրում։ Այդ է իրանց համակարգից չեն ուզում հրաժարվել։ Դե կես դար այդ համակարգով են ապրել, բայց ես զուտ երևույթը ինքնին շատ հանդուգն է, շատ համարձակ է, շատ վտանգավոր է նրանով, որ ամբողջ տարածաշրջանը դեստաբիլիզացվում է եւ Իրանը այն պետությունը չի էլի, որ ուղղակի վայ Վենեսուելայի պես վեկալեցին տարան բարձավ գնաց, տեսեք ինչ հարվածներ է հասնում 4 բոլորը, որ ընդհանրապես թվում է կապ չունեն, ասենք Բահրեյնին, Դուբայ, Աբու Դաբի, Քաթար, Քուվեյթ, որ ընդհանրապես ռազմական գործողությունների հետ կապ չունեն Եվ սա չեմ ուզում հավատալ, բայց կարծես թե տևելու է երկար, որովհետև իսլամիստական տարրերը նենց են, որ կգտնվեն հազարավոր, գուցեև տասնյակ հազարավոր մարդիկ, ովքեր Ալլահ Ակբարը շուրթերին ինչի ասես, որ պատրաստ են, այսինքն Եվ հենց հիմա Իրանը հենց այդ արժում փորձում անել, փորձում է սա վերածել պատերազմի իսլամի դեմ, ոչ թե Իրանի դեմ, որ համախմբի իսլամական երկրներին, չգիտեմ, տեսնենք ոնց կլինի, բայց այ մարդ մի հատ մտածեք էլի, դու
երկրի ղեկավարին դուլնես երկիր 80 քանի միլիոնանոց ու քո երկրի ղեկավարին չկարողանաս պաշտպանել համար դրսից գան սպանեն իրան որ երբ որ ուզում են ասա գիտեք ինչ է նշանակում ատոմ Սա ինչ ատոմ են բարոյա խաղում լքում է էլի հա ատոմային Են վելեսմեն այդ բանին մարդու կնգան անկողնուց հանեց բերեց իրանց տուն Այս բանին էլ ու իրանք այդ ժամը ընտրել էին որտեվ ինչ որ հավաքույթ ունեին որ այդ բոլոր այդ իրանց ղեկավարությունը միտեղ էր լինելու դրա համար տենց բան արեցին մի քանի ամիս հետևում էին արբանյակները Թեհրանի վրա սևեռած ինչ բանի դարում ենք ապրում գիտության տեխնոլոգիայի նայում էին ինչ ավտոներ էին գալիս ովքեր էին գնում եւ այլն եւ այդ ժամանակ ու ոնց հասկացա Ամերիկայի ինքը պասը Իսրայելին տվեց որ խփի Իսրայելը այսինքն այդ ռումբերը որ բան Ամերիկան ասեց որ երկար ամիսներ մենք էինք ասում բայց քանի որ թշնամին Իրան-Իսրայել վիճակն է Իսրայելը որ ռմբակոծի այ ինչ ասել է դաշնակից ընկերներ դու պատկերացնում ես քո երկրի ղեկավարին չկարողանաս ինչքան էլ խորը փորում են թաքցնում են էլի չեն կարողանում թաքցնել սա բարոյա լքող մի բան կա սրա մեջ էլ այսինքն իրանք երբ ուզենան որ երկրի ղեկավարն ուզենան կարող են վերացնել ու ուզենան մի քիչ բան է սա էլի շատ վախենալու գաղափար է որ եւ հիմա բոլորն է մի տեսակ էլի գեգեմոնիայի պես այո Եվ ախր մի քիչ չէ շատ են ուժը այս բաները նայեցիք այդ ոնց են հարվածում բաները ուղաթիռները այ մարդ դժոխք որ ասում են դա էլի այդ իրար հետևից այդ կրակահերթը որ տալիս են այդ վերացնում ամեն ինչ ճանապարհին եւ մի բան է այսօր իմացա ուրեմն մտել են իրանյան պետական հեռուստատեսության մեջ եւ Թրամփի ուղերձն են պատկերացնում ես ֆուտբոլի ժամանակ Իրանում ֆուտբոլ են նայում ժողովուրդը մեկ էլ Թրամփն է դուրս գալիս ու ասում է որ դուրս եկեք փողոց, տապալեք այդ ամեն ինչը եւ այլն եւ այլն եւ այլն, հա։ Էդ էլ են կարողանում անել, էլի։ Էդ էլ ես էլ չգիտեմ ինչ ասեմ, էլի, այդ մարդիկ ոնց են պատկերացնում այս ամեն ինչի դեմ պայքարել, ես չգիտեմ։ Բայց ամեն ինչը շատ հղիա քաղաքացիական պատերազմի տարերով, որովհետեւ հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ սկում էին Խեմենիի մահը ու իրանք էլ այդ իրանց ուղղվածությունը ունեն, փակ հասարակարգում կես դար ապրել են, չեն հասկանում ինչի մեջ են, ոնց են, ինչ են, ուստի եւ հնարավոր է որ այն ուժը, որ ասում է փոխենք, դարեք ցիվիլ, դարեք էսեն, բարերով շատ հեշտ է, բայց կարա պայքար մտնի այն խմբի հետ, որը չի պատրաստվում, չի պատկերացնում։ Ինչ ոչ թե կարող է, այլ ամեն շատ հավանական է, այդպես էլ պիտի լինի։ Ուղղակի Իրաք չդառնա, էլի Իրանը, դա ամբողջ մտահոգությունը։ Բա հենց էդ է, եւ սա ավելի վտանգավոր է սա ավելի վտանգավոր է, որովհետեւ նախ չկասկածեք, որ այնտեղ կրոնական մոլերաններ կան, ուղղակի խանգարվածներ կան ու 1-2-ը չեն, եւ կա մի մասը, որ ուզում է դեմոկրատական Իրան եւ սա արդեն քաղաքացիական պատերազմի լավ պարարտ հող է։ Հիմա շատ բանա կախված է նոր ընտրվողից, հիմա դուրս է գալու ինչ ասելու, շարունակում ենք մեր բանը, թե ուզում ենք գնանք ինչ-որ բարեփոխումների, այդտեղից արդեն կերևա թե ինչ է կատարվում, էլի։ Բայց բանը Խամենեին մինչև իր մահանալը 4 հոգու նշանակել էր որ առաջին ընտրություն, երկրորդ, երրորդ, չորրորդ որ ասենք իր մահանալուց հետո նրան են սպանեն ով ալինելու հիմա ես չգիտեմ իր բանով են անելու բայց հիմա պատկերացեք ով կուզենա այս իրավիճակում Իրանի բանը լինել էլի իմանալով որ բոլոր սլախները փողոցությամբ այսինքն դառնում ես թիրախ համար 1 էլի եթե մի քիչ սխալ բաներ խոսեցիր քո ժողովրդի կողմից մի քիչ նես խոսեցիր իրանց դժվար չի երկրորդ անգամ սպանելը մեկին առաջինին սպանելուց հետո մեջ դժվար տիպ թաքնվես չէ՞ պետք է մտածեն այդ մարդիկ էլ ուր եմ ես թաքնվելու ինչ եմ անելու հա ահավոր մի բան է ահավոր ինչ բանա չէ ճնշում է ոչ կարող ես թաքնվել ոչ կարող ես հերոստատեսությունից են մտնում բանանում իրենց ուզածը ցույց տալիս դե պատկերացրեք արդեն էլի սարսափելի մի բան պետության վիճակ պատկերացրեք հարգելիներս միևնույն ժամանակ պիտի հասկանանք ինչ է կատարվում ամբողջ տարածաշրջանում հազարավոր ավիաչվերթներ չեղարկված են օդանավակայանները չեն աշխատում Զվարթնոց օդանավակայանը բոլոր El Arabia Fly Dubai Emirates եւ մնացած Կաթարից Դոհայի չվերթները բան տասնյակ չվերթներ մենակ Հայաստանի իրավիճակում պատկերացեք ինչքան է չեղարկված եւ սա դեռ շարունակվելու է
ասում են, որ այլընտրանքներ են մտածում ուր գնա ինչ անի եւ այլն, բայց որ այ ռադար կայքը մտնենք եւ տեսնենք թե այս պահին հայկական երկինքը ինչ է կատարվում, իրոք դարձել ենք sense միջազգային մայրուղի փոխադրումների համար, ավիափոխադրումների եւ Հայաստանը հիմա ամենածանրաբեռնված airspace-ը ունի, ամենածանրաբեռնվածներից մեկը ունի տարածաշրջանում, որպես այլընտրանք Հայաստանի երկինքն են օգտագործում, մի շարք իրանցիներ գալիս են Հայաստան, թեպետ ռեպորտաժ տեսա, որ Մեղրի անցակետում ինչ որ ավելորդ ինչ որ կուտակումներ բաներ չկա, չի դիտարկվել արդարության համար։ Ես էլ զարմացա, ինձ թվում էր մեծ քանակությամբ մարդիկ էլի կփախչեն սահմանով դեպի Հայաստան, բայց ավաժին կանխում է իրանական կողմը դեպի սահման բանը, հա, կանխում է եւ փակել է օրինակ Ադրբեջանի հետ սահմանը ամբողջությամբ Իրանը։ Երևի փորձում է նշանի, որ բնակչությունը գնա, ինչ որ բուֆերային բան ունենա էլի իր համար, որի վրա կհենվի ռեժիմը։ Տեսնենք, բարեկամներ, զարգացումները մեր աչքի առաջ են, Թրամփը հայտարարում է, որ 1 ամիս կարող է տևել այս օպերացիան, թեպետ որոշ փորձագետներ ասում են օպերացիան գուցե ակտիվ գործողությունները տևի մի 4 շաբաթ, բայց սա շատ մեծ վերք է, որը բացվեց, թարախակալ վերք է ու շատ լի հետևանքներ կունենա, որովհետև վստահ ենք Իրանում այս տարիների ընթացքում տարբեր ուժեր են կուտակվել, որոնք պահ են գտնում դուրս սպորտ գալու համար, կամ իշխանությունը կորում է իշխանության մաս դառնալու համար, իշխանությունը վերցնելու համար, տեսա 60 րոպեն 60 minutes-ի ժամանակ արքայազներ վտարանդի խոսում, իր մեջ գիտես նես մոլի բան եմ տեսնում իշխանության վերադառնալու բանի մասին, Փահլևի մասին է խոսքը։ Մի տեսակ իհարկե բավականին ոնց հասկանում ենք սիրված է, ամերիկյան համայնքը շատ է իրեն տեղ տալիս, ոգևորված է, բայց այդ ամեն գնով ես վերադառնամ, ես ես կանեմ, ես են կանեմ, մի տեսակ մոլի բան կա էլի իրանց մեջ, իսկ եթե մի մոլի բանից վերջանում է, պիտի անպայման մի քիչ ավելի փափուկ ռեժիմ գա, թեպետ այդ համակարգում ոնց է փափուկ ռեժիմ ձևավորվելու, դա էլ է մեծ հարց, ովքեր են գալու, ինչ սիստեմա է եղել, որ ինչ սիստեմ գա, այսինքն դեմոկրատիան։ Գիտեք ինչա, որ երբ որ կրոնական բաների վրա հիմնված, այդ շատ դժվար է, որտեղ այդտեղ տրամաբանություն չկա արդեն էլի, մենակ կրոնն է բանանում, ֆանատիզմն է։ Հիմա այդ մարդկանց դարի հասկացա, որ կա դեմոկրատական երկիր, հասկացողություն եւ այլն, որ կանայք պետք է չհակնեն այդ անտեր բաները, այդ իրանց ամբողջ կյանքում սերունդներով մենակ այդ են տեսել։ Հիմա մեկ էլ Ամերիկայից գալիս է ռմբակոծում է, հետո ասում է, գիտես ինչ, այդ շալմաները պետք է հանեք, այդտեղից եկող բոլոր հետևություններով, շատ դժվար է դա։ Ովքեր ասում է, Արախչին կներես ասում է, որ արտաքին գործերին Արախչին բացառել է երկրում ռեժիմի փոփոխությունը։ Եթե նրանց նպատակը ռեժիմի փոփոխությունն է, ապա դա անհնարին առաքելություն է։ Առաջնորդի բացակայությունը կամա դա չի ենթադրում։ Պետական ինստիտուտները մնում են իրենց տեղում եւ սահմանադրական ընթացակարգերը գործում են։ Դուք կարող եք տեսնել նոր գերագույն առաջնորդի ընտրությունը 1 կամ 2 օրվա ընթացքում, ասել է Արախչին։ Տեսնենք։ Զանգ ունենք, տեսնենք ինչ կասի ռադիոլուսողը, բարև ձեզ։ Բարև Ռաֆայել ջան, բարի լույս։ Բարև ձեզ, ողջույն, լսում ենք ձեզ։ Այո, լսում եմ ձեր որ Բասասանի վերաբերյալ եք խոսում եւ այո, շաբաթ օրվանից մենք էլ իբրև Հայաստան ապրող մեծացող շատ ոգևորված ենք։ Իհարկե բոլոր աշխարհը հիմա այնքան խառը մոմենտ է ու այնքան ամեն ինչ խառնված է, որ ժամեր մարդ պետք է խոսա, որ հասկանանք ինչի Հայաստան ասավ այսօրը, որ չեմ կարծում ես ռադիոյի խոսակցությունը լինի, բայց ես երեք գիշեր, մեր գիշերը Ամերիկայից գիշերով վերջի անգամա համար կարողացամ ընդեղից կարողացան իմ հետ կապը ստեղծեին, որ իմ հարազատ մարդ ընդեղից ասա կարող ես վերջի անգամ լինի, որ իրար հետ խոսում են, մենակ ուզեմ նկարանեմ, որ իսկապես շատ վատ մոմենտ այնտեղ, շատ խառը եւ ամենավատ բանը այդ է, որ Պարսկաստանը սկսել արաբական երկրները
ռումբակոծել Ամերիկայի կռիվը իրան գիտեն որտեղ է պետք է խփվի այդեն չի որ ուզենան մարդկանց խփեն այս խփեն ընդեղ խփեն շատ իմանալով են արձակվում բայց վատները որ Պարսկաստանի հեղափոխությունն են որ արաբական երկրները խփեն հետը արաբական երկրները ներս մտան այդենց կռիվը չի շարունակվել ընդանք էլ այդեն չի որ կարողանան լրիվ այս խոսքերը Պարսկաստանի մարդկանցից եմ ես այստեղ ասում ինձանից բան չեն իրանք այդ բան ունեն որ այդ արաբական երկրները խառնվեցին այս կռիվի մեջ շատ ավելի եւ ավելի վատ կլինի այս կռիվը որովհետեւ արաբական երկրները չեն խնայի որ որտեղ է իրաց բոմբերը գնում խփեն լրիվ քաղաքի մեջ եւ այդտեղ շատ մարդ կտուժվի չեմ իմանում ինչ պետք է լինի բայց միակ մարդը որ այս ռոպեին կարող է Պարսկաստանի մասին ժողովրդի մասին մտածի իմ կարծիքով դակավորի տղան է հետո ուզ բայց դժբախտաբար կողի երկիրներից չեն ուզում որ դակավորի տղեն գնա նաև Անգլիան որովհետև սա իրանց շահերը այնտեղ մեջտեղ է հետո ուզենա Պարսկաստանից նոքի ընտրվի որ երկիրը ուզենա take over անի վերցնի կարծում եմ որ նորից Պարսկաստան գտա այդ կետին որ կար դրա համար եմ ասում շատ խառը վիճակ է ոչ ոք չի մանում ինչ կպատահի մենակ կարող ենք ստեղից աղոթենք որ ինչ որ պատահում է լավ պատահի որտեղ իսկապես սրանք ասան բաների մեջ 30,000 մարդ են սպանել բայց ես Պարսկաստանից որ կապ ունեմ խոսում են ասում են շատ ավելի եւ ավելի մարդ ամերել եւ շատ ավելի մարդ տուների մեջ վիրավորված որ վախենում է գնա հիվանդանոց 40 օր անցել է դեռ հիմա էլ վախենում են գնան հիվանդանոց բուժվելու դրա համար ասում շատ վատ վիճակ է ապրենք տեսնենք հարգից այո մերսի շնորհակալություն ձեզ զանգի համար լավ որ ձեզ 744 մեր ուղիղ եթերի հեռախոսամարն է այստեղ ես մեկնաբանություններ եմ ընթերցում իդեպ շատերը այո ընդդիմանում են Ամերիկայի այս վարքագծին ասելով որ դա անընդունելի է ոմանք անգամ համեմատական են անցկացնում Սաուդյան Արաբիայի հետ եւ օրինակ Զոյան ասում է Սաուդյան Արաբիայում ավելի խիստ ռեժիմ է բայց Ամերիկայի զինակիցն է Այստեղ շատ կարևոր բան եք դուք բաց թողում Տիկին Զոյա, որը հենց մեխն է այս ամբողջ պատմության։ Սաուդյան Արաբիան ատոմային զենք չի ուզում ստեղծի, եւ Սաուդյան Արաբիան չի ասում ես այդ զենքը օգտագործելու եմ եւ Իսրայել պետությունը ես չեմ ճանաչում եւ ռմբակոծելու եմ։ Դա շատ կարևոր մի հատ բան կա էլի այս պատմության մեջ։ Կամ երկրի ղեկավարը չի վեր կենում ամեն 2 օրը մեկ ասում որ մահ Ամերիկային։ Սաուդյան Արաբիայում Ամերիկայի դեսպանատունը չեն գերեվարել, չէ՞, այդ մարդկանց հիշում եք ինչ եղավ աշխատակիցներին եւ այդպես շարունակ։ Այդ շատ կարեւոր բան եք դուք բաց թողում։ Հակաամերիկյան չի։ Այո, դիկտատուրա է, այո, միապետություն է, այո, ժողովրդավարություն չի, բայց չի սպառնում Ամերիկային, այսինքն այս դարում բռնես բացեբաց Ամերիկային սպառնաս եւ ասես ատոմային զենք եմ ստեղծելու եւ դու էլ լինես ծայրահեղ իսլամիստական երկիր, մի քիչ շատ մեծամիտ բան է, էլի։ Դա։ Գիտեք, այո, violence-ը մնում է violence, էլի բռնությունը արդարացնելու բան չի, բայց ինչ որ հիմա ախր եկեք չմոռանանք նաեւ որ Իրանը ֆինանսավորում էր բոլոր այդ պրոքսիներին, այդ ինչքան մարդասպան, անձնասպան, ինչքան ծայրահեղական բաներ կային, խմբեր բոլորին ֆինանսավորում էր, զենքեր մատակարարում եւ Համասն ու բանից սկսած, այո։ Հեզբոլլահը Եվ ամբողջ խառնում էր մերձավոր Բեյրութում, Հալեպում, ամենտեղ խառնում էր։ Այդ իր շոշափուկները ամբողջ այդ տեղամասով տարածված էին։ Էլ եմ ասում, իհարկե ես չեմ արդարացնում, բայց որ բան ես անում, չէ, նժարի թաթերին ես դնում, եթե բարոյական բանը հանում ես, թվում է թե ճիշտ քայլ է արելու ես այսպես։ Եվ երկրորդը մանավանդ Մադուրոյի եւ մնացածի Սադամի, Մադամի ինչքան տես բաներ տեսանք էլի ինչեր արեցին եւ այլն, բա դու բռնես էլի ես մի շաբաթ 5 օր առաջ բռնես ասես
այնպիսի ապտակ կտամ Ամերիկային, որ բան։ Այսինքն դու չես հասկանում ով է դեմդ։ Էլի մենք չենք ուզում որևէ մեկին արդարացնել կամ մեղադրել, բայց հասկանալի է, երբ որ քո գլուխը առյուծի այդ ասացված կա, չէ՞, ասում է չի կարելի բանակցել առյուծի հետ խաղալ, եթե գլուխդ նրա երախի մեջ է, հիմա էսա։ Եկել է նավերը շրջապատելը, մի քանի ամիս առաջ բունկերներդ բռնես տրաքացրեց։ Ինչ կարող է անել, էլի։ Բա դու ասում ես ես այնց ապտակ կտամ, որ Ամերիկան ոտի չի կանգնի, դե գնա կտոր հավաքեցինք ես։ Այդ ինչ ասեմ։ Հիմա տես, այս մարդիկ շատ գրագետ չեն, սովորած չեն, բան չեն, էլի, բայց արևելյան իմաստություն գոնե պիտի ունենային այնքան, որ այդ ձևի չխոս մանավանդ Թրամփին ճանաչելով, ասենք Բայդենի ժամանակ այդ որ ասեցել է անցնում էր, բայց իրանք պետք է այդքանը հասկանային, էլի, որ այդ տոնով չես կարող խոսել, գլխիդ փորձանք կգա, եւ եկավ, Հիմա այստեղ մի բան էլ կա, ես լուրջ եմ ասում, ես ամենաշատ մտածում եմ այդ ժողովրդի մասին, Պարսկաստանի բնակչության մասին, այդ մարդիկ օր ու արև չեն տեսել, այդ մարդիկ արժանի են ապրել նորմալ պայմաններում, դեմոկրատական երկրում, ես էլ մի մոռացեք, էլի, որ սա հնարավոր է, որ գնային դեղ, որ այդ երկիրը դառնա դեմոկրատական երկիր, ընտրեն իրենց ղեկավարին այմար, ապրեն ոնց որ աշխարհի մնացած ժողովուրդներն են ապրում, Փարաջայի տակից դուրս գան մի հատ, տեսնեն աշխարհում ինչ է կատարվում, բա մեղ չի այդ ժողովուրդը այմար, դե իրանց որ մնար, իրանք դարերով այդ ինչ ոնց սեղմել են, այտենց էլ կսեղմեն իրենց օղակը, կրոնական այդ ամեն ինչով Փողոցում ոստիկանները փայտով են ման գալիս, ով որ լավ չի ակնվել, փայտով ծեծում են, այմար, այս ժողովուրդը ոնց է դրան դիմացել այսքան ժամանակ։ Դե են կնոջ ես վերջերս մանրացները բոլորը գիտեք թե ինչ է կատարվում, որ ցարսեր դրեց, ուռեր դրե չադրան, որ չեր կրեն, որ ցույցերը սկսվեց այդ կնոջը, չէ՞, սպանեցին դրա արդյունքում եղավ այդ ամեն ինչը։ Այսեղ Սարգիս Նիկողոսյանը ասում է, ես իրականում մի րոպե Սարգիս Նիկողոսյանը չէ, Ալեն Մալխասյանը ասում է Դերինիկ ջան, այդպես չէ, ինչպես մտածում եք, ժողովուրդը կիրթ է եւ զարգացած, ամեն ինչ լավ հասկանում է, փակ հասարակարգը ժողովուրդ զարգացած, ում հետ, Ֆրանսիայի, Գերմանիայի, թե բանի հետ, ինչ իմաստով զարգացած, իրանց սովորացրածը ինչ պետք է լինի այդ բանի տակ, այդ կրոնական կոշիկների տակ է այդ ամեն ինչը, կարծում եք համալսարաններում այնտեղ աթեիզմ են բանանում, դասախոսում կամ Դարվինի բաները, չէ, մոլլաներն են նստած էլի ամենտեղ Զանգ ունենք բարի ժողովուրդը ես դրան կասկած չունեմ, բայց բանի մեջ է ապրում։ Ինչ կասի ռադիո լսողը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ռաֆայել ջան, պարոն Դերենիկ, ես մի հատ հարց ունեմ մենակ։ Իսկ ինչու՞ է դեսվում, որ պարոն Թրամփը մտածում է ժողովրդի մասին։ Ես չեմ ասել, որ ինձ չի թվում դա։ Ինձ չի թվում դա։ Ասեմ մի անգամից։ Ես կարծում եմ, որ ինքը հետ ամուտալինում Միացյալ Նահանգների եւ իր շահերին, այդ կարծիքին է։ Իսրայելի շահերին այստեղ պաշտպանում ակնհայտ։ Բայց այդ ընթացքում այո, կար նաեւ օգտակար կարող լինել ժողովրդի համար, եթե փոխվի այս ռեժիմը։ Մեր հարցը ամբողջ ռեժիմի մասին է, ինչ որ մենք խոսում ենք։ Իսկ Իրանի ժողովրդին մենք լավ գիտենք, թե ինչ հնավուրց եւ ինչ կուլտուրա ունեցող ժողովուրդ են։ Այնպես որ ժողովրդի հետ մենք ոչ մի խնդրեմ չունենք, ընդհակառակը մենք մտածում ենք այդ ժողովրդի Տրամփի արածը ակնհայտ առաջին հերթին որպես դաշնակից, որպես ամեն ինչ, սա Իսրայելի մեծագույն պարգևն ու նվերներ են ինչ որ արեց, որովհետև հիմնական հայցվորը այս պատմության մեջ Բենյամին Նետանյահուն էր եւ դա վերջին ամիսներին գոնե մենք դա տեսնում ենք ցանկացած հանդիպում լինի ինչ լինի Իրանը եւ արդյունքում հասավ փաստորեն մեծ հաշվով նպատակին եւ այս պատմության մեջ ես նաեւ մեր տեսանկյունն եմ ուզում ներկայացնեմ այ ինչ ասել է դաշնակից որ դու մտածում ես խաղում ես այն խաղը որ քո փոքր բայց քո դաշնակիցը ուզում է խաղալ Ես այսօր լրատվականի եթերում եմ ես օրինակը բերում, ասում դու պատկերացնում ես Իսրայելը ամերիկյան ռումբ գցեր Թեհրանի վրա եւ բարձրացել այդ ռումբը չի տրակել կամ տրակելա 10%-ով ոնց որ մենք ունեցանք այդ Իսկանդերի պատմությունը հիշում եք պատերազմի ժամանակ ինչ եղավ կամ դուք պատկերացնում եք Իսրայելը փողը տված լիներ Ամերիկային եւ ամերիկյան զենքերը տեղ հասած չլինեին կամ
Իսրայելին վտանգ ասպարնում, ինքը դիմում է Ամերիկային, Ամերիկան ասում է, դե ախր դուք են Գազայի շրջան, Պաղեստին, բան, ձեր սահմանները այդքան էլ հստակ չի, մենք մի քիչ չգիտենք ձեր սահմանները ոնց է, ինչ է, ոնց է, դրա համար հո երրորդ համաշխարհայինը չենք սկսելու։ Սա շատ մեծ դաս է մեզ համար առաջին հերթին, թե ինչ ասել է ունենալ ռազմավարական գործընկեր ու դաշնակից, ով որ մեծ հաշվով հենց քո համար անում է այնպիսի բաներ, որ տեսնում ենք Ռաֆայել, տեսիմ ասում ես քո համար, բայց այստեղ մի ուրիշ պահել կա, որ այս դեպքում շահերը համընկնում են Իսրայելի ու Միացյալ Նահանգների, այնպես չի որ սա մենակ Իսրայելին է պետք։ բայց ավելի շատ Իսրայելն է պետք ակնհայտ։ Միգուցե, որտեվ այո, ավելի վտանգը ավելի շատ էր Իսրայելի համար, որտեվ այո, եթե ատոմային ռումբը այնտեղից այնտեղ շատ մոտիկա կարող է դա միջակայքով օգտագործել։ Բայց այս դեպքում համընկնում է նաև Միացյալ Նահանգների համար, նաև ամբողջ աշխարհի համար։ Եվ հիմնականում ես որ նայում եմ ընդհանուր միջազգային բանը, մարդիկ չեն ուզում ասել, չեն ուղի, բայց գոհ են դրանից, որ այդ տեսակ մեկին վերացրել են նա, որը խեղդում է ժողովրդին։ Համար ում ուզում սպանում էր, մոռացա, քանի հոգու կախեց այս վերջերը ցույց անելու համար, քանի հազար հոգու սպանեցին փողոցներում։ Մոռացաք այդ ամեն ինչը։ Զանգ ունենք, լսենք ռադիոլսողին ինչ կասի։ Ով է միացել, բարև ձեզ, ողջույն։ Ընդհատվեց 747-477-3444 մեր ձայնը որ լսում եք, ռադիոյի ձայնը անջատեք, որ չարձագանքի հարգելի բարեկամներ։ Ֆանտաստիկայի ժանրից է Դոնար Հակոբյանն է գրում, բայց գուցե հոգևոր առաջնորդին սպանեցին, որ հեղափոխություն իրականացնեն, թե չէ ատելություն կուտակելով լավ բան դուրս չեր գա։ Դե հենց այդ ենք ասում, նոր ուժեր են ուզում էլի վերել, մնում հասկանանք Իրանի գերագույն առաջնորդ Խամենեի մահը հույս է նշնչում երկրին, հայտարարել է նրա զարմիկ Մահմուդ Մորդախանին, ով բնակվում է Ֆրանսիայում եւ դեմ է Իսլամական Հանրապետությանը։ Ինչպես իրանցիների մեծ մասը ես երջանիկ եմ։ Ես շատ ուրախ եմ Խամենեի մահվան համար, կարծում եմ սա քայլ առաջ է, հույս է։ Պատերազմը եւ ռազմական միջամտությունները փոքր-ինչ դանդաղեցնում են քաղաքական գործընթացը, ինչը մի փոքր ցավալի է, բայց գուցե մենք ստիպված էինք անցնել դրա միջով։ Նա կանխատեսել է, որ իսլամական ռեժիմը հավանաբար չի կարողանա գոյատևել Խամենեի սպանությունից հետո, ռեժիմի ներքին մրցակցությունը այնքան մեծ է, որ այն չի կարողանա դիմադրել դրանց, այն պետք է անհետանա եւ իշխանությունը տա ժողովրդին, ասել է Մուրադ Խանին, կտա բա ժողովրդին, բա չեն տա, կամավոր չեն տա, չեմ կարծում։ Բայց հիմա այնտեղ ինչեր է կատարվում, ես պատկերացնում եմ այդ ներսում էլ ով պիտի լինի ղեկավար, ինչ պիտի լինի, ոնց պիտի անեն։ Զանգ ունենք, լսենք ռադիոլսողին, բարև ձեզ, ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում էի դիմել Դերենիկին, շատ հաճախ մեզ թվում է, թե Իրանի ժողովուրդը կրոնական ազդեցության տակ միշտ ճնշված է, ոչ, ես շատ կինոնկարներ եմ տեսել, որտեղ այդ չադրայից ներս, երբ իրենց տանն են, նրանք շատ եւ զարգացած են, եւ մարդկային հարաբերությունները բոլորովին չի տարբերվում զարգացած երկրների այդ մարդկային հարաբերություններից, եւ լավ եւ վատ։ Ինչ վերաբերվում է այս վիճակին, պետք չէ մոռանալ Ճապոնիայի վիճակը։ Ինչպես պատժվեց Ճապոնիան եւ մինչեւ այսօր նրան թույլ չեն տալիս կարծեմ թե զենք արտադրելու, բանակ ունենալու։ Այս դեպքում այդ ֆանատիկ խումբը բնական է որ պիտի պատժվեր։ Ես իհարկե արդարացնում եմ պարոն Թրամփի եւ Իսրայելի որոշումը, թեև շատ հաճախ լսում եմ հակառակը, բայց ես գտնում եմ, եթե կան ֆանատիկ պետություններ, որոնք իսկապես չարիք են, որոնք իսկապես ուզում են չարը տարածել աշխարհում, իսկ մենք գիտենք, որ այդ կրոնը մի տեսակ շատ է այդ ֆանատիզմը, գտնում եմ, որ ճիշտ արեցին։ Իհարկե ժողովուրդը մեղք է, ժողովուրդն էլ երևի թե գիտես թե իրենց ինչ է սպասվում։ Տա Աստված, որ ամեն ինչ լավ լինի, տա Աստված մանավանդ, որ մեզ հարևան են եւ ամենայն բարիք ժողովրդին թող Աստված իրենց հետ լինի։ Եվ թող գան այն ուժերը, որոնք այդ երկրին բարգավաճում կբերեն, այդ ժողովուրդը արժանի է նորմալ, լավ կյանքի։ Բարի։ Շնորհակալություն ձեզ զանգի համար, հարգելիս, շնորհակալություն։ Մնում է հասկանանք այդ ուժերը որտեղից են գալու, որովհետև փակ հասարակության վտանգներից մեկն էլ նա է,
որ ոչ մի ուժ չի կարողանում լինել, երևալ, ծնվել, հասունանալ, իրանք են մեծ հաշվով, կամ էլ պետք է լրիվ նոր ձևավորվող, հենց այս ընթացքում ձևավորող ուժեր լինեն, որոնք փողոցից ինչ-որ մի բան կվերցնեն եւ կսկսեն ղեկավարել։ Տեսնենք, բարեկամներ, Թրամփը համենայնդեպս քիչ առաջ հայտարարություն արեց, որ ապագայում Իրանի դեմ հարվածների մեծ ալիք է նախատեսում։ Եթե ակնկալում էիք, որ հիմնական բանը եղել է, փաստորեն դեռ չի եղել։ ԱՄՆ-ի համար Իրանի դեմ գործողության մեկնարկից հետո ամենաանսպասելի տարածաշրջանային թիրախներն են Բահրեյնի, Հորդանանի, Քուվեյթի, Կատարի, Արաբական Միացյալ Էմիրությունների վրա Իրանի հարվածներն են։ Դա հավանաբար ամենամեծ անակնկալն էր, ասում է Թրամփը։ Ըստ նրա, իրանցիները հարվածել են հյուրանոցների, բնակելի շենքերի եւ սա պարզապես զարհուրելի է։ Տարածաշրջանային երկրներին է հարվածել, որոնք ռազմական գործողությունների մեջ չեն։ Խոսելով արաբ առաջնորդների մասին ԱՄՆ նախագահը ասել է. «Ես ճանաչում եմ այդ մարդկանց, նրանք կոշտ են եւ խելացի»։ Առաջիկայում այս ամենի արդյունքում Իրանի դեմ հարվածների մեծ ալիք ենք նախապատրաստում, ասում է Թրամփը։ 4 շաբաթ ասեց կտևի։ Դե հա, 4 շաբաթ։ Գիտեք ինչա, որտեվ ես սա հասկանում եմ, էլի, եթե գործը անում ես, մինչև վերջ պետք է անես, եւ իրենց ըստ երևույթին պլանները այնպեսին են, որ հեռու գնացող են, մինչև կարգավորեն, թե ինչ այնտեղ կատարում, տեսնենք ինչ կլինի։ Էլի զանգ ունենք։ Եվս մեկ ռադիո լսող, տեսնենք ինչ կասի թեմայի շուրջ, բարև ձեզ։ Հելո, բարև ձեզ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Դե մտահոգ։ Ալո։ Չենք լսում ռադիո լսողին, անջատում ենք էներ ռադիոյի ձայնը, անջատեք, որ չարձագանքի։ Հաղորդագրություններ ունենք։ Այս կարգի պատերազմը ավելի նախընտրելի է, քան որ տուժում են միանգամից նրանք պատասխանում են իրենց կյանքով եւ ոչ շարքային զինվորի կյանքով։ Աննա Հովսեփյանն ասում քիչ խառաբան չհասկացանք ինչ էր սա, բայց վստահ ծնողներս իրանահայեր են, հաճախակի եմ եղել Իրանում, գիտեմ ինչ եմ ասում, երիտասարդները բոլորը անգլերեն գիտեն, մեծամասնությունը բարձրագույն կրթություն ունի, համենայն դեպս իմ հանդիպած մարդկանցից եմ ենթադրություններ անում։ Ալեն Մալխասն է ասում, որ ասում էր Իրանի ժողովուրդը մեծ մասը կիրթ է, բարձրագույն կրթությամբ են եւ այլն։ Հա բարեբախտաբար բոլոր երկրները ճանաչեցին իսլամը։ Չհասկացա ես ինչ էր Հասմին Ղարաբանյանցն է ասում։ Ես լսեցի, որ մի քանի Իրանի քաղաքացիների են ձերբակալել իր փորձելու համար Հայաստան սահմանը անցնել։ Դա ճիշտ է, Շաղինեն է հարցնում։ Մենք այսօր Մեղրիից ռեպորտաժ ենք տվել եթեր, որտեղ ասում են, որ հարաբերական խաղաղ է, որևէ արտահայտման տեղի չի ունեցել, չգիտեմ ձեր ասածը հարգելիս ինչ դիպվածի մասին է, բայց ենթադրում ենք, որ Իրանը կանխում է սահմաններ գալ, հա, մարդկանց սահմանը անցնել, որովհետև հայտարարեցին պաշտոնապես, որ օրինակ Ադրբեջանի հետ սահմանը Իրանը փակում է ամբողջությամբ։ Հայաստանի մասով բան չեն ասել, բայց ենթադրաբար պիտի էլի գային։ Հայաստանի մասով կարդացի, որ ասում է 24 ժամ փակեր, հիմա բացել են։ Բացել են, հա։ Դե, գնանք առաջ, տեսնենք էլ ինչ կա, Քաթարի ասեք, Իրանի շուրջ ենք խոսում, բայց խնդրեմ։ Նախկին թագաժառանգ եւ վերջին շահի որդի Ռեզա Փահլավին գրել է, որ Իրանի գերագույն առաջնորդի մահը վերջը չէ, նա միաժամանակ կոչ է արել իրանցիներին տապալել իսլամական հանրապետությունը։ Փահլավին նշել է, որ իրանցիները պետք է պատրաստվեն փողոցներում լայնածավալ եւ վճռական ներկայության եւ խնդրել է նրանց գիշերը տներից վանկարկել։ Փահլավին նախկինում կոչ էր արել իրանցի պաշտոնյաներին հանձնվել իսկ զինվորականներին եւ իրավապահ մարմիններին օգտագործել իրենց զենքը պաշտպանելու Իրանի մեծ ազգը, այլ ոչ թե հանցավոր հանրապետությունը այդ մղձավանջին ավելի արագ վերջ դնելու համար։ Հարցազրույցի մեջ այդ Փահլավին որ խոսած շատ սիրուն մի մեջբերում արեց պատմական դրվագից, հաղորդավարը հարցնում է, ասում է դուք կճանաչեք Իսրայել պետությունը, ասում է իհարկե կճանաչեմ եւ ասում է ես ուզում եմ այն հարաբերությունները ունենանք, ինչպես 2-3 հազար տարի առաջ ենք ունեցել, երբ որ Պարսկաստանը փրկեց հրեաներին բաբելոնյան ջարդերից
եւ օգնեց նրանց վերագտնել իրենց պետությունն ու պետականությունը։ Որովհետեւ այս ինչ հազարամյակների խորքից գնացող հարաբերություններ կարող էին լինել, այնինչ հիմա ինչ վիճակի մեջ են։ Իհարկե ես շատ մեծ կասկածներ ունեմ, թե այն ժամանակվա հрьяաների կարգավիճակը աշխարհում եւ հիմա հрьяաների կարգավիճակը աշխարհում ինչքանով է նրանց նույն ձևով, հա, դրսևորում, բայց ամեն դեպքում հին ժողովուրդները, հին ազգերը, որոնք տարածաշրջանում են ապրում, իրենք մեկը մեկի գոյության հետ պետք է հաշտվեն եւ այն ուժերը, այն երկրներն ու այն ռեժիմները, որոնք ասում են սա գոյություն չպետք է ունենա, սա սենց չպետք է չլինի, ես ատոմային ռոբոտ ունեմ, ստեկը գցեմ, այն կանեմ, դա այս կյանքում եւ այս դարում տեղ չպետք է ունենա եւ արդյունքում տեսնում եք ինչերի կարող է այդ ամենը հանգեցնել։ Դրա համար զանգ ունենք, էլի տեսնենք ինչ կասի ռադիո լսողը։ Բարև ձեզ, ողջույն։ Բարև ձեզ, հելո։ Բարի լույս ձեզ, բարի, բարև ձեզ։ Եվ ուզում եմ մի որոշ բաներ ասել, տեսեք, Պարսկաստանի հիմա Պարսկաստանում Իրանում ապրող պարսիկ ազգը եւ այս մոլլաները բոլորովին տարբեր են։ Ռաֆայել ջան, այս մոլլաները, եթե չգիտեմ, ես իրանագետ եմ, բայց երբ որ խոսում են իրենց ճառերի ժամանակ, երևի 80%-ը չեն հասկանում իրենց խոսակը, որովհետև իրանք կեսի շատը խոսում են արաբերեն։ Այս մոլլաները եկել են, ասենք, իրենց ղեկավարը Այաթոլլահ Խոմեյնին 20 տարի Իրաքից չէ, կարծեմ։ Թագավորի ժամանակ արտաքսել էին Ֆրանսիա։ Տեսեք, ուրեմն 73 թվականին թագավորը Պարսկաստանի Ռեզան շատ բան 60 մինուտով ելույթ ունեցավ այն ժամանակ եւ նաեւ Բարբեր Վալթերզի ծրագրով ասաց, որ կապուտացիաները, այսինքն ամերիկացիները եւ շատ են առիթ տալիս հрьяաներին, որ հрьяաները շատ ընդլայնվեն։ Ինքը այն ժամանակ հակա-իսրայելի խոսեց, ասաց, որ հարցրեցին իրեն, ասացին, բայց պարոն ձեր մեծություն, դուք ինչ նկատի ունեք, ասաց, որ ֆինանսական ասպարեզում ամենտեղ դուք շատ եք Իսրայելին տեղ տալիս եւ նրանք հետագայում իրանց դիմացը չեք կարող դեմ առնել։ Բայց որ հետ են գնում մինչև քրոշի ժամանակ, այո, պարսիկները փրկել են հрьяաներին, հրեական համայնքը, հայկական համայնքը Պարսկաստանում, հենց այս մոլլաների ժամանակ էլ հրեական համայնքը շատ մեծ ազատություններ ունեն հայկական համայնքի հետ, ոչ մի անգամ իրանց նեղություն չեն տվել, բայց թագավորին հետո Ֆրանսիայի օգնությամբ թագավորին հանեցին, հենց հրեաները հանեցին, բայց նրանք չէին կարծում, որ երևի մի 10-15 տարով էին մտածել, որ փոփոխություններ կլինի, հետո տեսան, որ չէ, այդպես չի լինում, սրանք շատ երկար մնացին։ Հիմա Իսրայելը ոնց որ իր մեղքերի քավություն անելու համար որոշել են, որ պարտադիր Ռեզա Փահլավիին հետ տանեն, եւ պիտի տանեն։ Արդեն որոշված է, որովհետեւ հենց հիմա, որ մենք խոսում ենք, հենց հիմա Ռեզա Փահլավին Ֆրանսիայում է։ Հենց հիմա, որ մենք խոսում ենք։ Ուրեմն միլիոն%, այսի երկար չի տևելու, այս պատերազմը երկար չի տևի։ Մի շաբաթ, երկու շաբաթ երևի ամբողջ զինվորական օբյեկտները կռմբակոծվի, հետո Իսրայելը, ասեմ ձեզ, Մոսադը շատ մեծ լայն բան ունի, ճյուղեր ունի Իրանում եւ դուք պատկերացրեք, որ ոնց պայթեցրեցին, ասենք, Հեզբոլլայի ղեկավարի, ասենք, տունը, դրոնը մտավ իր բեզումում, սպանեց, պայթեցրեց։ Ես մի հարց ունեմ ձեզ։ Ինֆորմացիան գալիս է Պարսկաստանում ծառայող Մոսադի ծառայողներից եւ շատ Իսրայելը, ասում եմ, Իսրայելը շատ հզոր է, շատ, երևի 2-3 անգամ ավելի հզոր է, քան թե Ամերիկան։ Մի հարց տամ ձեզ, դուք ներկայացաք, որ իրանագետ եք, այստեղի սովորացեք, թե Ամերիկայում եք սովորած, չնայած
Այս պարագայում գուցե կապ չունի, բայց մի հարց, տեսեք ասպիկ հрьяաները, որ ազատություն ունեին, իրենք հենց հեղափոխությունը արեցին 79 թվին։ Ըստ ձեզ ինչու արեցին դա, եթե լավ էին ապրում, ինչն էր պակաս եւ ինչ հեռանկարներ ունեին այդ հեղափոխությունը անելով։ Ուր էին ուզում գնալ։ Հիմա ասեմ ձեզ, ուրեմն դեռ 60-ական թվականներին թագավորի ժամանակ հիմա ես այդ գործերն եմ շատ տնտղում, մանեմ, այսինքն շատ եմ կարդում այդ պարսիկ գրողների, պատմաբանների գործերը, ուրեմն Պարսկաստանում որոշված էր թագավորի բարեկամներից մեկը որոշում են, որ բոլոր հрьяաներին երկրից հանեն, իսկ ընդհանրապես տղամարդկանց ինչ-որ ջարդ պիտի լիներ։ Եվ բոլոր հрьяաները, ովքեր որ ապրում էին Պարսկաստանում, մանավանդ Թեհրանում, որոշել են իրենց դռների վրա խաչեր էին քաշել, այսպես նշաններ, որ դրանց կամ պիտի դիպորտ անեն, կամ պիտի սպանեն, կամ ձերբակալեն։ Ուրեմն այդ ժամանակամիջոցում, եթե չգիտեմ դուք ինչքան տեղյակ եք, թե չէ, բայց մեծականակ բավականին հрьяաներ կան, որ իրենց ազգանունները հիմա յանով է գրվում, ասենք Ամիրյան, բավականին շատ ոչ թե ուղղակի այն ժամանակ օգնել էին, եթե ես չեմ սխալվում, Փեզեշքյանը դրա մեջ մտնում է, թե ոչ։ Թագուհին, պարա թագուհին որ կա, նա թագուհու եղբայրը օգնություն ա ուղարկում, ասում որ չկոտորեն այս հрьяաներին անպայման ազգանունները փոխեն յանի, որպեսզի որպես հայերի անվան տակ, որպես հայ, որ իրան չկոտորեն։ Ու այդտեղից իրոք այդտեղից բավականին տանիքներ Էղլայան, չգիտեմ։ Իսկ այսօրվա նախագահը Փեզեշքյանը դրա մեջ մտնում է, թե կապ չունի դա այս պատմության հետ։ Այսօրվա նախագահը Փեզեշքյանը այդ թեմայի հետ կապ ունի, թե ոչ։ Չէ, Փեզեշքյանը ինքը ադրբեջանցի է։ Ինքը ադրբեջանցի է Փեզեշքյանը։ Ես այդ յանի պատմության համար ես ասում սա 60-ական, 50-ական, 57 մինչև 62 թվերն է եղել։ Լավ։ Եվ ընդհանրապես բավականին իրոք Ֆարայի եղբայրը ինքը օգնեց, որպեսզի այդ ջարդը չլինի, որպեսզի տեղահանությունը չլինի։ Բայց թագավորին 77-8 թվերին արդեն Իսրայելը որոշել էր, որ հաներ այնտեղից եւ ցավոք սրտի բերեցին Խոմեյնիին եւ այսպիսի դաժան տարիներ 47 տարի, բայց ընդհանուր առմամբ ասեմ Ռաֆայել ջան, Պարսկաստանի ժողովուրդը 71-2 թվերին Ամերիկայից եւ Եվրոպայից գնում էին Պարսկաստան նավթի հանքերում աշխատելու։ Դեռ այն ժամանակ ամեն մի աշխատող 1000-ից 1500 $ ամսական փողեր ստանում։ Նավթի հանքերում իրանք շատ մոդայիկ երկիր է եղել, շատ զարգացած։ Նկարներով բանով տեսել ենք ինչ է կատարվում, ես բան չասեցի, ես տեսնում եմ այդ YouTube-ով։ Ուղղակի որպես ինֆորմացիա եմ ուզում, եթե դուք Google անեք բանի վրա, YouTube-ի վրա, եթե խփեք Իրան 1970s, տեսեք շատ զարգացած էր։ Հիմա Ամերիկայում էլ բժիշկները բացի փաստաբաններից բժիշկների երևի բավականին մեծ քանակ բարձր որակի բժիշկները պարսիկներ են եւ հիմա էլ Պարսկաստանի երիտասարդությունը շատ կրթված է, շատ Անգլիայում իրենք գնում են թագավորը փող է տալիս, երիտասարդները գնում էին Եվրոպա սովորում, Անգլիա սովորում, հետ են տալիս։ Հիմա տալիս են, այս հոգևոր առաջնորդները տալիս են, շահը տալիս էր, հիմա տալիս են։ Հիմա չեն տալիս, բայց տեսեք, նորից պրոֆեսորները համալսարանների, այնպես էլ չի, որ շատ հետամնաց Պարսկաստանի համալսարանը, բայց այո, Դերենիկի ասացի հետ ես համաձայն եմ, որ այս մոլլաների ղեկավարությունը չի թողել, որ զարգանան։ Այո, ես համաձայն եմ դրա հետ։ Եվ տեսեք, ես մի բան էլ ուզում եմ ասեմ մեր Հայաստանից եկած հայերը շատերը չեն հասկանում, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը երբեք մեր Հայաստանի բարեկամը չի եղել։
նրանք ունեցել են իրենց շահերը, որ Հայաստանի սահմանը չփակվի, որ իրանք միշտ Եվրոպա կամ աշխարհ ճանապարհ ունենան, նրանք երբեք մեր բարեկամը չեն եղել, երբեք։ Եվ ուզում եմ ասեմ, եթե Իսրայելը պիտի մենք ինչպես Ուկրաինան հիմա մեզ համար Հայաստանի անկախության համար Ուկրաինան է կռվում ռուսների դեմ, նույնն էլ հիմա Իսրայելը մեզ լավություն անում։ Գիտեք 16 թվականին հիշում եմ իր բանը, որ Թրամփը եկավ, որ պրեզիդենտ դառավ, ասես դες մի հատ Կոսովոյի նման մի բան կտանք, ու ինչ եղավ 44-օրյա պատերազմում պարտվեցին, հիմա գոնե Իսրայելից եւ Թրամփից սա մեզ նվեր է մնում, սա միակ բանը, որ կարող են պուտինիզմը եւ այս զզվելի ցեղասպան եւ ազգասպան Պուտինին Ռուսաստանին վռնդել մեր տարածաշրջանից, հիմա միայն էս է մեզ շանս մնում, որ թագավորի տղան վերադառնա, դեմոկրատական երկիր լինի Պարսկաստանը, որպեսզի վերջապես ռուսական այդ զզվելի է, որ մեր 4000-ից ավել եզրասարների գլուխը Պուտինն է կերել։ Ձեզ լսեցինք, ախր 12 րոպե խոսում եք արկելից, 10 հետաքրքիր, բայց 12 րոպե։ Իվան էլ ասեմ, ես ուղղակի ժողովրդին տեղեկացնելու համար, ես նաև հիմա ունեմ բարեկամներ, պատմաբաններ Ֆրանսիայում եւ Անգլիայում, որ իրենց հետ համագործակցում եմ, տեսեք ժողովուրդ ջան, ամենայն ազնվությամբ սա իրականություն է, Հայաստանի հայ ազգի 1915 թվականի ցեղասպանությունը արել են քրդերը եւ թուրքերը ռուսների ձեռքերով, սա ռուսների կազմակերպվածն է, հայոց ցեղասպանությունը։ Հիմա ես խնդրում եմ ուշադիր եղեք, ընտրեք եւ կտեսնեք։ Լավ, Ժորժ ջան, եկեք բան չանենք, եկեք բան արդեն քարոզ է դառնում։ Շնորհակալ եմ ձեր տեսակետի համար, բայց 12 րոպե արդեն ունեք ավելացնելու բան դերենիկ։ Չէ, չունեմ, բայց հետարքիր ինֆորմացիա կար իհարկե, ինձ համար էլ էս ամեն ինչի մեջ որ ասեց մեր ռադիո լսողը Հարգարժանը, այսքանը։ Դե, երկուշաբթին մեկնարկեց այսպես, տեսնենք ուր կտանենք։ Փոթորկալից էր, հա։ Փոթորկալից էր ու ոնց հասկանում ենք, դեռ փոթորիկների մեջ ենք, քիչ առաջ հայտնեցին Կատարի ռազմաօդային ուժերը խոցել են իրանցի թռչող 2 Su-24 ինքնաթիռներ, այսինքն արտահանում է էլի ռազմական գործողությունը կարծես դուրս իր սահմաններից։ Այո։ Եւ սա ինչ ավելի խառնելու համար է իրավիճակը, թե Այդ հոգեվարքի մեջ են, որ արդեն չգիտեն ինչ անեմ, բռնեմ, ասենք նայում էինք Դուբայի օդանավակայանը, Քաթարի Դոհայի օդանավակայանը, դեպ շատ հայերի ծանոթ հարազատ օդանավակայանին չկան են գալիս Ամերիկա աթեղով։ Ախր գիտեք ինչ, մի բան էլ մտածեն, որ այս ձևով իրենք բարեկամ չեն շահում, ընդհակառակը թշնամի են շահում 4 կողմից։ Այն մարդիկ ինչ կապ ունեն, ով որ Միացյալ Նահանգների լավ հարաբերություն ունի, ռումբ են գցում։ Ինչ եղավ այդ։ Իմաստուն քայլ եղավ։ Չեմ կարծում։ Եվ դա հասկանալու համար իրանագետ պետք չի լինել, հասարակ տրամաբանություն ան։ Լավ, ինչևէ։ Գնացինք առաջ, ձեզ լավ օր, շնորհակալություն։ Այո, մինչև վաղը սիրելիներ, լավ է։ Մինչ վաղը, այո։ Դե ընկերներ, սա է իրավիճակը, դերենիկին ասացինք ցտեսություն,